Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Մարուկյան, մեր զրույցը իհարկե ընդանալու է հիմնականում քաղաքական մրցակցության սպասվելիք և ներկադրության, բայց մինչ այդ հարցերին անդրադառնալը, պիտի խնդրեմ մի մարզական մրցակցության առնչվող մի հարցի վերաբերյալ ձեր պարզաբանումը։ Այսօր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարությունը հանդես է եկել հայտարարությամբ, որում ձեզ ուղված, որում անդրադառնում է ձեր Facebook-յան ուղիղ եթերին, որտեղ դուք անդրադարձել էիք Լոռի ֆուտբոլային ակումբի ղեկավարության Հայաստանի Պրեմիեր լիգայում ելույթները դադարեցնելու որոշմանը, մասնավորապես իրենց հայտարարության մեջ ասված է, որ Էդմոն Մարուկյանին հնարավոր է սխալ են ներկայացրել Հայաստանի ֆուտբոլում տիրող իրավիճակը, բայց կարծում ենք, որ նա չէ, որ պետք է գնահատականներ տա ֆուտբոլի ներկայիս վիճակին, և Էդմոն Մարուկյանը փորձում է քաղաքականացնել հայկական ֆուտբոլը։ Մոտավորապես այսքան իհարկե հայտարարությունը շատ ավելի ծավալուն է։ Խնդրեմ, հայկական ֆուտբոլը քաղաքականացված է եղել միշտ, Էդմոն Մարուկյանը չի փորձում և երբևէ չի փորձել։ Հայկական ֆուտբոլը քաղաքականացվել է, երբ քաղաքական պայմանավորվածություններով ֆեդերացիայի նախագահ է փոխվել, հետո քաղաքական պայմանավորվածություններով մյուս ֆեդերացիայի նախագահն է փոխվել, և հիմա ասել, որ Էդմոն Մարուկյանը քաղաքականացնում է, դա աբսուրդ է։ Ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարությունը պետք է ուրախ լինի, որ դեռ չենք, այսպես ասեմ, հա, Լոռի ակումբի թիմակիցներով կամ Լոռի ակումբի ֆան կլուբի անդամներով դեռ չենք եկել սրբետ արել իրենց, հա, երկրպագուներով, այսինքն պետք է իրենք հասկանան, որ իրենք այն անարդարությունը, որ թույլ են տվել Վանաձորի և Լոռի ակումբի նկատմամբ, դա չի մարսվելու։ Եվ ձեզ ասեմ, Հայաստանի առաջնությունում, որ երկրորդ մարզային թիմն է դուրս գալիս, այն էլ իրավիճակում, որ երրորդ տեղում է այդ թիմը, պատկերացնու՞մ եք, ուր են հասցրել մարդկանց, որ մարդիկ նման ծայրահեղ քայլի են դիմել։ Ես կարծում եմ, որ ֆեդերացիայի ղեկավարությունը մտածելու տեղ ունի, շատ մտածելու տեղ ունի, և ուզում եմ ասել, որ երկրում փոփոխություններ են սպասվում, և թող մի քիչ մտածեն, որ այդ փոփոխությունները հնարավոր է նաև հասնեն իրենց, այդ ձեռքերը փոփոխության իրենց հասնելու վստահաբար, եթե ապօրինություններ են իրենք թույլ տվել, նրանք պետք է մտահոգվեն։ Եվ հիմա այդ հայտարարությունից ես տեսնում եմ, որ շատ խորը մտահոգվել։ Այդ ապօրինությունների վերաբերյալ ձեր պնդմանի պատասխան, իրենք զգուշացում են հրապարակել, որ ինչ-որ քրեական փաստերի մասին արած սպառնալիքի վերաբերյալ պաշտոնապես պահանջում ենք հրապարակել այդ նման փաստեր, եթե դրանք առկա են, հակառակ դեպքում հրապարակային կերպով ներողություն խնդրել ՀՖՖ ղեկավարությունից պատիվն ու արժանապատվությունը վիրավորելու համար։ Նախ ՀՖՖ ղեկավարությունը վիրավորանք չի եղել իմ խոսքում, ես սիրով կգնայի դատարան, եթե դատի տա ինձ, թող դատի տան, դատարանում ապացուցեն, որ վիրավորանք եղել, ես երբևէ որևէ մեկին որևէ հարցով չեմ վիրավորում, ինչ հրաբերում է իմ այն խոսքին, որ իրենց ապագան քրեակատարողական բնույթ կարող եք կրել, հիմա էլ եմ պնդում, որ այն տեղեկությունները, որ շրջանառվում են ապօրինությունների մասին, դրանք հղի են քրեական գործերով, իսկ քրեական գործերի ավարտը, եթե մեղադրական դատավճիռ լինում, բնականաբար քրեակատարողական ապագա է սպասում նման մարդկանց, բայց քննություն պետք է լինի վստահաբար ու պարզվի։ Բայց այս իշխանության օրով, քներես իշխանության բաներից, բուֆերներից մեկնադարձել ֆեդերացիայի ղեկավարությունը, դա անհնարին է։ Նա համար ուզում եմ ուղղակի հորդորել իրենց, մինչև հունիս սպասեն, հունիսից հետո տխուր բաներ, հետևանքներ ալինել իրենց համար։ Ենթադրում եմ, որ հունիս ասելով դուք նկատի ունեք խորհրդանական ընտրությունների համար ձեր նախանշած ժամկետը։ Այդքան հստակ է, որ հենց այդ ժամկետում է լինելու, որտեվ ես լսել եմ նաև այլ տեսակետներ, ասենք մեկ այլ կուսակցության ղեկավար ասում է, որ գուցե մայիսն է ավելի ճիշտ, երբ որ գարուն է, տաք է, մարդկանց տրամադրությունը լավ է, վարդեր կան, իշխանության ներկայացուցիչները ընդհանրապես դեռ ասում են ոչ մի որոշակյություն չկա ժամկետների հետ։ Մենք ասել ենք, որ ընտրությունները պետք է գոնե մինչև հունիսի 1-ը ավարտված լինեն, դա նշանակում է այդ ձեր նշած վարդերի ամիսն է մայիսը, հուսանք մոտ օրերս կլինի վերջնական համաձայնություն ժամկետների հետ կապված, բայց ես կարծում եմ, երկրում եղած ճգնաժամը այնքան խորն է, որ այդ ճգնաժամից դուրս գալու համար ակնհայտ է, որ մեզ պետք է արագ գնալ լուծումների, և քանի որ չի ստացվել մինչ օրս խորհրդանի մակարդակում անգամ ռազմական դրությունը հանելը,
եւ չի ստացվել անցումային վարչապետի ընտրություն, անցումային կառավարության ձևավորում, անցումային կառավարությունը ստաբիլացնել երկիրը հետագնանք ընտրության, դա մնացել է միակ տարբերակը, ընտրություններ, որքան հնարավոր է սերմ ժամկետներում։ Ինչի հետ կապված խորհրդանական ուժերի մոտ կոնեն դիմադիր, կա կոնսենսուս, որ սերմ ժամկետներում պետք է կազմակերպվեն արտահերթ խորհրդանական ընտրություններ, մեր ժողովրդին տալով հնարավորություն, նրանք որոշեն, թե երկիրը որ ուժերը կամ որ ուժը պետք է շարունակի ղեկավարել, եւ այս արհավիրքից դուրս գալու համար այն մարտահրավերները, որ մենք այսօր ունենք, այդ մարտահրավերներին դիմակայել, որովհետեւ այսօրվա եղած իշխանությունը եւ այսօրվա եղած պետական ինստիտուտները եւ համակարգը ուղակի անկարող է այդ եղած մարտահրավերները դիմակայել։ Ամեն օր, ամեն շաբաթ, ամեն անցնող ամիս մեզ համար նոր ծանր հետևանքներ են առաջացնում, մենք սпасելու ժամանակ չունենք։ Պարոն Մարուկյան, ես ուղղակի ուզում եմ հասկանալ, ինչպես է հնարավոր այդ ժամկետների մեջ տեղավորվել, եթե շրջանառության մեջ է դրված ընտրական օրենսգրքի նախագիծը, ընդ որում եւ քաղաքացիական հասարակության մի հատվածը, հիմա դրանց կանդրադառնանք ավելի ուշ, եւ նաեւ հենց իշխող մեծամասնության մեջ մի շրջանակ պնդում է, որ առանց այս ընտրական օրենսգրքի փոփոխությունների չարժի գնալ, այլապես նույնպիսի ընտրություն կլինի ներողություն, իսկ այդ ըստ այդ փոփոխությունների մասնավորապես ընտրություններ կարող կազմակերպվել ռազմական դրության վերացումից ոչ շուտ քան 50, ոչ ուշ քան 65 օր հետո։ Ուրեմն իշխանության ձեռքում կա որոշակի գործիքակազմ այդ թվում այդ օրենսգրքի ընդունման հարցը, ընտրությունները տարբեր պատրվակներով ձգձգելու առումով։ Սակայն ընդդիմության ձեռքին կա գործիքակազմ խորհրդանական ընդդիմության ձեռքին, որը մենք տարիս ենք ժամկետ։ Այդ ժամկետի մեջ կկազմակերպեն ընտրություններ, լավ, ուրեմն խորհրդանի լուծարմանը որևէ խոչընդոտ չի լինի։ Այդ ժամկետի մեջ չի կազմակերպվի ընտրություններ, ուրեմն խորհրդանի լուծարումը կունենա բարդություններ եւ խորհրդանում անպայման կլինի վարչապետի թեկնածուի առաջադրում։ Դեռ ընդդիմությունը գնացել է զիջման, իր սահմանադրական ակտիվ իրավունքը խորհրդանում վարչապետի թեկնածու առաջադրելու զիջել է հանուն պետության հանունկայնության, որ իշխանությունն էլ գնա զիջման եւ այդ ընտրությունը կազմակերպի։ Հիմա եթե դա չի տեղի ունենում, մնացած մասով բնականաբար հետևանքների համար պատասխանատու է լինում իշխանությունը։ Հիմա այդ օրենսգրքը ուզում են ընդունեն, կարող են ընդունել, ունեն 80 ձայն, ավել 80 ձայն է պետք, կարող են ընդունել, չեն ուզում ընդունել, եղած խաղի կանոնները կա, սրանով կարող են գնալ։ Բոլոր փաստարկները առային, որ սա կարող է լինել շատ վատ ընտրություններ եւ այլն եւ այլն, ես կարող եմ ասել, որ նույն փաստարկները կարելի է բերել ցանկացած ընտրության վերաբերյալ, եթե Փաշինյանը մնա մինչեւ 2023 թվականը, 23 թվականի կազմակերպելի ընտրությունների մասին կարելի է նույն բանը ասել, եթե ընդունվի նոր օրենսգրքի դրանով կազմակերպելիս կարելի է նույն բանը ասել։ Դուք երկար տարիներ լուսաբանում եք Հայաստանում քաղաքական զարգացումները եւ լավ գիտեք, որ կա այս հայտնի թեզը, որ ամենավատ օրենսգրքով կարելի է կազմակերպել ամենալավ ընտրությունները եւ ամենալավ օրենսգրքով ամենավատ ընտրությունները, եթե բար քաղաքական կամքից է կախված մեր եւ իշխանության կազմակերպելու լավ ընտրություններ։ Այս խորհրդարանը, որ ամենաբարձր գնահատականն է ստացել միջազգային կազմակերպությունների երբևէ զեկույցների, անցել է նախկին ընտրական օրենսգրքով գործող եւ որովե փոփոխություն չի եղել, բայց դա դուք ասացիք, որ ասում եմ։ Փաստ է դա հիմա։ Բոլոր տարիների ընթացքում երբեք ավելի բարձր գնահատական չի ստացել, բայց դե երբ որ դուք խոսում եք այլ կառաջադրենք տեխնացում, այնուամենայնիվ խորհրդանական ընդդիմության միակ ներկայացուցիչի չեք։ Մյուս խորհրդանական ուժի ներկայացուցիչը Գագիկ Ծառուկյանը, հիշում եք, օրերս լրատվամիջոցների հետ ասուլիսի ընթացքում ասաց, իմաց չունի դա անել, որտեւ ունենք չունենք 30 ձայն ունենք տեխնացու առաջադրելը, բացարձակ Բայց նաև շեշտեց, որ խոսքը գրում է սերմ ժամկետներում կազմակերպելու մասին։ Եթե դա սերմ ժամկետներում տեղի չունենում, ուրեմն մեր երկու խմբակցությունների կամ երկու քաղաքական ուժերի զիջումը որևէ ձևով մեր մեկնած ձեռքը չի սեղմում։ Հետեւաբար որևէ մեկը որևէ բան չի կարող երաշխավորել, ով կառաջադրվի, ինչ կլինի, ոնց կլինի, եւ նախկինում ընտրությունների չանելու պատրվակ է հանդիսացել այն հայտարարությունները, որ մենք կարել ենք, որ մենք առաջադրում ենք ունենալու, եւ իրենք ասում են, այ եթե իրանք չառաջադրեին, մենք կանենք, հիմա չենք առաջադրում, արեք։ Դե բայց նոր պատրվակներ գտնելը միանշանակ ի վնաս իշխանության է լինելու, իսկ մեր հայրենակիցները, քաղաքացիները, ին բոլոր շփումները դրա մասին են խոսում, ուզում են լուծում։ Մենք բերել ենք մեր ժողովրդի համար լուծում, մենք մեր լոբինգով, այս վերջին 10-15 օրերի բանակցություններով, կոնսենսուսի գնալու հնարավորություններով, զիջումներով բերել ենք, հասցրել են մակարդակին, որ կա կոնսենսուս, որ պետք է լինի ընտրություններ։ Հիմա այդ ընտրությունները կլինեն, մարդիկ տեսնում են, որ այդ լուծմանը մենք ենք տանում, եւ դա գնահատվում է։ Չեն լինի, մարդիկ կտեսնեն, որ այդ լուծումը
փակուղի է մտնում իշխանության քայլերով։ Հիմա դատողը ժողովուրդն է, ժողովուրդը դատավոր։ Այնպիսի դիպավորությունն է, որ քաղաքական տարբեր ուժերը ժողովրդի ինչ-որ առանձին տարբեր այլ տեսակետներ արտահայտող հատվածների հետ են շփվում եւ այդ մասին վկայությունն էլի քիչ անց կհրապարակեմ, կհիշեցնեմ, բայց մինչ այդ էլի մի ընտրական օրենսգրքին վերաբերող մի հարց, մի հանգամանք էլ կա, հա։ Հիմա այս նախագիծը ուղարկվել է Վենետիկի հանրաշողովի փորձակնության եզրակացությանը։ Մենք Վենետիկի հանրաշողովի իր քորոշումը տարիներ շարունակ միշտ իմացել ենք, որ իրենք դեմ են արտահայտվում, որ երբ որ օրենսգիրքը ուժի մեջ մտնի, որոշակի ժամանակ պետք է անցնի։ 6 ամիս։ Այսինքն նաև այդ իմաստով կարծես թե այլ ընտրանք չկա, հա։ Դա ռեկոմենդացիա է, եւ ես դրա համար եմ ասում, որ եթե Վենետիկի հանձնաժողովը տեսնի, որ մենք նոր օրենսգիրք ենք ընդունում, հիմա էլ պետք է ասեն, դե ուրեմն սպասեք, թող 6 ամիս անցնի։ Եթե իշխանությունը ցանկանում էր նոր օրենսգիրք ընդունել, նա ուներ 3 տարի ժամանակ այդ օրենսգիրքը ընդունելու։ Ավելին այդ 3 տարին չի ընդունել։ Դեկտեմբեր ամսին, երբ որ եկել էին ասում էին, եկեք գնանք արտադրության, եւ մենք ասում էինք, այս պայմաններում ո՞նց եք պատկերացնում արտադրություն կազմակերպել։ Իրենք կարող էին գոնե ընտրական օրենսգիրքը ընդունել խորհրդարանում դեկտեմբեր ամսին, հետո մարտ ամսին, ապրիլ ամսին այս խոսակցությունը չբացվեր, ունենա ինքն նոր ընտրական օրենսգիրք, եւ արդեն 3 ամիս բոլորին հայտնի լիներ դրա խաղի կանոնները, կհնել պատրաստված լիներ եւ այլն եւ այլն։ Սպասել գալ մի հանգրվանի, որ արդեն պայմանավորվում ենք, որ պետք է գնանք ընտրությունը, եւ ասել, հոպ, մենք ունենք ընտրական օրենսգիրք, եկեք ընդունենք, դա ես չեմ կարծում, թե կարուցողական մոտեցում է։ Բայց այնուամենայնիվ դուք ունեք մտավախություն, որ այս օրենսգրքով գնալու դեպքում կարող է հանկարծ ռեսուրսների եւ ծրագրերի մրցավազքի վերածվի եւ կասկածի տակ դնի նոր ազգային ժողովի լեգիտիմությունը։ Կներեք, եթե անգամ ամենալավ աշխարհի համամասնական ընտրակարգներ մենք ներդնենք, էլի կասկածի տակ ադրվելու, այդ կասկածի տակ են դնելու մարդիկ, որովհետև էլի ռեսուրսներ են ներդրվելու, էլի փողեր են ծախսվելու, կապ չունի ինձ ձեզ։ Ես ամեջ բերեցի դեպ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հայտարարությունից, որոնք անհրաժեշտ են համարել, որ անպայման մինչև նոր ընտրությունները լինի, այլապես ահա ունեն այս մտավախությունը, որը ես ընդունեցի։ Լավ են արել։ Իսկ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները մի բառ ասել են 18 թվականին այս նույն օրենսգրքով անցած ընտրությունների մասին։ Էլի նույն իշխանությունն է եղել, նույն լծակներով, այդ ոնց այն ժամանակ կանխել ռեսուրսների բանը, չարաշահումը եւ նորմալ անցել ամեն բան, հիմա չի կարողանում կանխի։ Փող կբաժանեն, բռնեք, կչարաշահեն մեդիա ռեսուրսը, արգելեք, բոլոր լծակները ձեր ձեռքում են։ Հիմա նույն բանը կարող են անել համամասնական ընտրական։ Ասում եմ, բոլորը չի, դատական համակարգը մեզ չի ենթարկում, հələ պետք է վերցնենք։ Դե եթե դուք իշխանություն ունեք, ասեք դատական համակարգը մեզ չի ենթարկում, նշանակում է, որ դուք ուզում եք, որ ենթարկվի ձեզ, ինչա ապօրինի է։ Դատական համակարգը ինչի պետք է ենթարկվի որևէ գործող իշխանության, կամ դատական համակարգը ինչա կվալդա իշխանության ձեռքին, որ դատական համակարգի հարց չի սա։ Հիմա պատկերացնենք, ընտրությունները ընթանում են եւ տեղեկություններ կա, որ այսինչ շտաբում փող են բաժանում։ Ոստիկանությունը, անվտանգության այլ մարմինները գնում են եւ ձերբակալում են այդ մարդկանց։ Դա է դատական համակարգին ինչեւ հասնելը, ացիաններ կան, մարմիններ կան, որ իշխանության ձեռքում է։ Այսինքն, եթե գործի վրա կաշառ բաժաներից մարդ բռնեն, ինչ ենք ասում, դատանը պետք է ասի բաց թողեն գնալու։ Որքան հասկանում եմ, իրականանան այն մտավախությունները, որ արտահայտել են այլ քաղաքական ուժեր, քաղաքացու որոշումներ, կարծեմ, որ ասել էր, որ արդեն երկրորդ անգամ լեգիտիմ հիմքեր ունեն կասկածելու, որ ընտրական օրենսգրքի փոփոխություն խոստ տացած Նիկոլ Փաշինյանը կքցիր խոստումներին հավատացող մարդկանց եւ առանց դրա կգնա ընտրության, իսկ Սերժ Սարգսյանի հակով կարած կոստյումը Նիկոլ Փաշինյանի հակին չհավանող Էդմոն Մարուկյանը մեղմ ասած դեմ չի լինի դրան։ Կներեք, քաղաքացու որոշում կուսակցությունը 3 տարի է, երբ է ասել, որ օրինակ այս համարդությունը փոխեք Սերժ Սարգսյանի այդ կոստյում համարդությունը, երբ է ասել, որ ինքը փոխեք, այսինքն իրենք սպասում են վերջի րոպեին ինչ որ բան հայտարարեն, Էդմոն Մարուկյանը դեմ չի լինի, կոմ կլինի։ Գիտեք, ինձ մոտ տպավորություն կա, որ մարդիկ փորձ են անում անդադար, ասենք, իմ անվան շրջան, անունը շրջանառելով ինչ-որ բան ապացուցել կամ ինքնահաստատվել։ Քաղաքացու որոշում քաղաքական միավորը ուներ բոլոր հնարավորությունները լոբինգ անելու այդ օրենսգրքի ընդունումը։ Վերջին 3 տարիների ընթացքում թող անեին, նա անկել թող ընդունեին։ Կամ կներեք, այդ որ խոստումն է Փաշինյանը կատարել եւ այդ եփա այդ կուսակցությունը բան արել, անդրադարձել։
Անիմաստ եմ համարում։ Երբ որ ասացի, որ կարծես թե ինչ-որ տարբեր պահանջներ են ձեզ ներկայացնում, նկատի ունեի, որ տևական ժամանակ իմ քայլի ներկայացուցիչները պնդում են, որ մարդիկ իրենցից չեն պահանջում արտահերտ ընտրություններ, վարչապետի հրաժարական, ասում մեզնից մարդիկ պահանջում են խնդիրների լուծում, մեզնից պահանջում են վերջ թավիշին, հա, այդ բան, ասում, բայց ասում են խնդիրները լուծեք, իսկ անընդհատ ընտրությունները մարդկանց ցնցումների մեջ պահելը, այս ամենը լուծում չի, ելք չի։ Ճշմարտություն կա ասացի մեջ, որովհետև մարդիկ խնդիրների լուծում են պահանջում, եւ տեսնում ես իշխանությունը կոմպետենտ չի, խնդիրներ լուծող իշխանություն չի, ընդհակառակը, այս իշխանությունը խնդիրներ առաջացնող իշխանությունը, եւ հետեւաբար մարդիկ եկել են եզրակման, որ պետք է ուրեմն ընտրությունների միջոցով հերացնել այս իշխանությունը, որ չլինի ցնցումներ, հանգիստ ընտրությունների միջոցով ուղղակի հերացնել եւ ավարտել, փակել հայոց պատմության այս խայտառակ էջը, անցնել առաջ, որովհետեւ եթե բերես մի իշխանություն, որ ի՞նչ է ժողովրդավարությունը, ընտրությունների միջոցով դու ընդունում ես մենեջերներ աշխատանքի, վատ են աշխատում, անգամ իրենց ժամկետից շուտ դու կարող ես նրանց հերացնել, հիմա վատ են աշխատել, բոլոր կրիտերիաներով են վատ աշխատել, բոլոր ոլորտներում են վատ աշխատել, ապականել են բոլոր ոլորտները, չկա մի ոլորտ, որտեղ մենք ունենք հաջողություն, եւ հետեւաբար ժողովուրդը, որը գործատուն է այս իշխանության եւ մեր բոլորի, պետք է գա ընտրական տեղամասեր եւ աշխատանքից ազատի խնդիրներ չլուծող եւ խնդիրներ առաջացնող եւ վատ աշխատող իշխանությանը, այսա բանաձև, ուրիշ բանաձև չկա։ Լավ, բայց այնուամենայնիվ ձեր շփումները ինչ են ցույց տալիս։ Մեր շփումները ինչ են ցույց տալիս։ Մարդիկ պահանջում են արդյոք վարչապետի հրաժարական եւ արտահերտ ընտրություններ եւ այլ ոչ թե այն ինչ որ իրենք ասում են։ Մարդիկ պահանջել են մեզանից անցնցում, իշխանապահություն։ Մենք դրա լուծումը տեսել ենք արտահերտ ընտրությունների միջոցով։ Ուրիշ բան կպահանջեն, ուրիշ բան կան։ Եվ մենք էլ ասել ենք, պետք է տալ ժողովրդին հնարավորություն, որ իրենք մտնելով ընտրական տեղամաս, որոշեն 5 տարին մեկ իրենք ունեն կառավարման իրավունք, երկրի կառավարմանը մասնակցելու։ Հիմա 18 թվականին այդ կառավարման իրենց իրավունքը իրացրել են եւ խորը հիասթափված են։ Հիմա ինչա պետք անել։ Պետք է տալ հնարավորություն, քանի որ ճգնաժամը շատ մեծ է, չեն կարող սպասել, որ համանդրական 5 տարվա ժամկետը անցնի, տալ հնարավորություն մարդկանց, որ այդ կառավարման իրենց իրավունքը ավելի շուտ իրացնեն եւ աշխատանքից ազատ են այն ապաշնոր դերակատարներին, ովքեր երկիրը հասցրել են այսօր բան։ Բայց ասենք Հայաստանից ինքնաթիռ են առևանգում։ Ասեղ չի էլ, այսինքն մենք ուր ենք հասել։ Ասենք մի քանի ձեռբերում ունեինք այս երկրում, ասենք Լևոն Արոնյանն էր այդ ձեռբերումից մեկը, այդ մարդը թողեց գնաց այս երկրից։ Մենք ֆուտբոլում ես նի խայտառակ վիճ։ Որտեղա, որտեղա լավ։ Մի հատ ոլորտ ասեք, որ այս երկրում Կոռուպցիայի դեմ ասում են պայքարը։ Ուրա, ուրա կոռուպցիայի դեմ ի՞նչ պայքար կա։ Կոռուպցիայի դեմ որտեղ կա պայքար։ Բայց եթե կոռուպցիայի դեմ պայքար կա, ժողովրդին չէ՞ իրենց ասում թավիշին վերջ տվեք, ով մեզ թալանել է այսօր հանգիստ վայելում է իր թալանը։ Որտեղ է այդ կոռուպցիայի դեմ պայքարը։ Խոսքերի ռետորաբանության մակարդակում։ Հետո գիտեք, այդ թավիշը այլևս չի լինելուն կես թեզա, որովհետև թավիշ երբեք չի եղել։ Իշխանությունն այնպես չէ, որ բարի է եղել թալանչիների նկատմամբ, հիմա ուզում է բարի չլինի։ Իշխանությունը ուղղակի կոմպետենտ չի եղել իր խոստացած, իր կոմից ձևավորած այդ նարատիվը, այդ ձևակերպած թալանը վերադարձնելու գործում։ Եվ հետևաբար ժողովուրդը ուզում է գնա տեղամասեր եւ աշխատանքից ազատի ապաշնոր մենեջերներին, ովքեր իրենց ոչ մի խոստում այդ թուն թալանը վերադարձնելու չեն կատարել։ Ես երբևէ ասել եմ թավիշ լինելու կամ թավիշ չի լինելու։ Բոլորը գիտեն, որ բարձրակարգ իրավաբաններ ենք մենք, շատ մեր թիմում։ Եվ եթե մենք ունենանք իշխանություն, ինչ թավիշ, ինչ բան կա, օրենք կա, դատարան կա, օրենսգիրք կա, իրավապահ մարմին, կկիրառվի ամբողջ խստությամբ։ Ինչ ու՞մ ենք հեքիաթ պատմել, ինչ թավիշ, թավիշ չի լինի, թավիշ կարը միշտ կա, բան։ Ինչ չի կիրառվել, նկատի ունեմ այդքան այս հատկապես ինչներա քրեական գործերն են ամենաշատը։ Եվ ի՞նչ է եղել այդ քրեական գործերով։ Բռնի բաստող օպերացիաներ, թե ասենք այդ քրեական գործերով օրը մի հատ քրեական գործի կարճելու մասին հայտարարություն եմ ես կարդում։ Ամեն օր քրեական գործ կարճելու մասին հայտարարություն կա։ Եթե հիմքեր չկար, ինչի եք հարուցել, եղբայր։ Եթե հիմքեր կա, հարուցել եք, ինչի եք հետո կարճում, եղբայր։ Ասենք ոչ միտեղ կոմպետենտություն չկա։ Ճիշտ է, դուք բազմիցս այդ մասին խոսել եք ու արդեն քանի ամիս է դուք խոսում եք արտահերտ ընտրությունների անհրաժեշտության մասին, բայց որքան հասկանում եմ իմ քայլի ձեր գործընկերներին, ձեր այդ հավաստիացումները չեն համոզում, որտեղ այսօր էլ օրինակ ազգային ժողովի փոխնախագահը պնդում էր, որ իրականում Լուսավոր Հայաստանը գտնում է, որ ընտրություններ պետք չի անել եւ բազմաթիվ պատճառները գտնելու, որ խուսափի այդ ընտրություններով, ասում եմ լավ ենք ճանաչում իր գործելաոճը եւ գիտենք, որ ներկայացվում է մի տարբեր
վերաբերակ, հետո փորձում է պայմանների ու պատճառների բերումով այդ պայմանավորվածությունից, այդ հայտարարություններից կամ այդ իրավիճակից խուսանավել։ Հիմա քիչ եմ մնում ասեմ, չեմ ասում, երթվեք, հա։ Ուրեմն, արտահայտ ընտրության օրակարգը մենք ենք բերել օրակարգ, գլխավոր շտաբի խնդիր առաջանալության միջապես հետո, որից հետո վարչապետը հրապարակում մարտի 1-ին իր ցույցի ժամանակ ասել է, որ ինքը պատրաստ է գնալ, եթե ընդդիմադիր ուժերը համաձայնեն չառաջադրել տեխնացու, այսինքն ինքը պատրաստ է գնալ, թե իրենց պայմաններին մենք համաձայնենք, այսինքն իշխանությունն է պայմաններ դրել ընդդիմության առաջ, եւ ընդդիմությունը այդ մարտ առավերը վերցրել է եւ գնացել վարչապետի աշխատասենյակ, մեկը ես, մոտ օրերս նորա նաեւ Ծառուկյանը հանդիպում լինի եւ գնացել ենք ասել դե արա, դե արա, հիմա զաձեր չկան ինչու՞, հիմա մնացած մանր մունր գործիչներին ինչ եմ կարող մեկնաբանել, ակնհայտ է, որ եթե մենք չուզենայինք ընտրություններ, ընդհանրապես այս թեմայից ոչ կխոսեինք, ոչ լոբինգ կանեինք, ոչ էլ, բայց մենք հասկանում ենք, որ ոչ թե մեր շահերով պետք է նայենք, ոչ թե պետք է նայենք այն մյուսների շահերով, այլ պետք է նայենք մեր պետության շահերով, մեր պետության շահերի ցաբխում հիմա ճգնաժամից դուրս գալ, բոլոր առաջարկված ճանապարհները սպառված են այս պահին, այդ ժամանակավոր վարչապետ անցումային չի ստացվել, մնացել է արտահերթ ընտրության ճանապարհը, այս ճանապարհով կգնա իշխանությունը ավելի լավ, եթե չի գնա, արհավիրքի այս բերը չի կարող կրել պետությունը ավելի երկար մինչև մյուս ընտրություններ եւ լինելու են անդառնալի հետևանքներով ինչ-որ պրոցեսներ, որը ես չեմ էլ կարող կանխատեսեմ թե ինչ։ Եվ հետեւաբար մեր առաջարկը սա է եղել այն ուժի մեջ, հա, ոչ մի նախապայման հակառակը, նախապայման չկա, ասել ենք սերում ժամկետներում արեք եւ դրանից հետո ածնվել բակլնի մեր ընտրական օրենսգիրքը ընդունեք, կլնի բան գանք, չգիտեմ ինչ անենք, այսինքն անդադար իշխանությունը սկսել է պայմաններ թելադրել, մենք էլ բնականաբար չենք տրվելու այդ պայմաններին եւ թույլ չենք տալու, որ ընտրություն չանելու բերը հանկարծ ինչ որ ձեւի կցեն ընդդիմության վրա։ Համարքեն, գիտեք ինչի չեն հավատում նաեւ, որ դուք երևի թե իրականում չեք ցանկանում ընտրություններ, որտեւ մտածում եմ, որ այլևս երբեք Լուսավոր Հայաստանը հնարավոր չի, որ 17 մանդատ ունենա խորհրդարանում, վկայակոչվում են այդ կապակցության վերջին հարցումները, որով քաղաքացիական պայմանագիրը երկրորդ տեղը գրավածին 10 անգամ գերազանցում է եւ ասում են, այս է պատճառը, որ իրականում պատկերը սա է։ Քաղաքացիական պայմանագիրը ստացել է 73% ձայն ընտրությունների ժամանակ, իրենց վկայակոչած հարցումներով իրենք 30%-ի պոտենցիալ ունեն, 40%-ից ավել ձայները, որոնք իբր թե չկողմնորոշված են, նրանք բացառել են, որ որևէ պարագայում կընտրեն իմ քայլը դաշինքին։ Դա նշանակում է, որ իշխանության պոտենցիալը 30% է, աճելու հնարավորություն չունի, որտեղ բացական ռեյտինգը շատ բարձր է, եւ դա նշանակում է, որ եկող ընտրություններով այս իշխանությունը կորցնելու է իր իշխանությունը։ Հիմա ով չի ուզում, մենք իշխանություն չունենք, 17 մանդատ ունենք, հիմա 17 կունենանք, քիչ կունենանք, դրանից ընդդիմադիր բևեռում մեծ բան չի փոխվի, որտեղ դրա փոխարեն ուրիշ ընդդիմադիր ուժեր կմտնեն, բայց եթե անգամ այդ սցենարով գնա, բայց իշխանությունը, որ այլևս իշխանություն չի լինելու, իրենց վկայակոչած հարցումն ասում, բայց այդ հարցումները ստերության մի հավաստի հարցում չի, ինչի՞, որովհետև դա հեղախոսային հարցում է, եւ այնտեղ բավականին աբսուրդներ կան, օրինակ մի աբսուրդ ձեզ ասեմ, ասում է հարցվածների 75%-ը գտնում է, որ ընտրական օրենսդրանքը պետք է փոխել, հարցվածները, ես ամենայն անկեղությամբ ասում, դուրս գանք ժողովրդին հարցնենք, իրանք չեն պատկերացնում ընտրական օրենսգրքի այս խութերը եւ չեն պատկերացնում առաջարկվող տարբերակը։ Այդ ոնց եղավ 75%-ը հարցողների ասացին, որ պետք է ընտրական օրենսդիրքը փոխել, այսինքն էլ դարդուցավ չունի մեր ժողովուրդը, քուն քնում է ընտրական օրենսդիրքի մասին է մտածում։ Ավելին ձեզ ասեմ, եթե առանձին Լուսավոր Հայաստանի մասին է խոսքը գնում, այս պահին մենք 8%-ից բարձր ձայն ունենք, այսինքն քվե ունենք, բայց մեր բացական ռեյտինգը շատ ցածր է, որտեղ ժողովուրդը գիտի, որ ոչ այդ որևէ կասկածելի process-ի մեջ ենք եղել, երբևէ իշխանության մեջ չենք եղել, երբևէ մենք շանս չենք ունեցել մեր գիտելիքները ներդնելու գործադիր իշխանության մեջ ի կատարածելու։ Մի անգամ մի նախարար ենք տվել Մանետ Անդիլյանին, որից բոլորը գոհ են մնացել, այսինքն մենք դրանից ավել երբևէ լծակ չենք ունեցել, հետևաբար մեր աճի պոտենցիալը ընտրությունների միջոցով ավելի բարձր է, մոտավորապես մինչև 25% աճի պոտենցիալ ունենք, եթե այս թիմով գնանք, եթե թիմը թարմացնենք եւ նոր մարդիկ ներգրավենք, ավելի շատ, իսկ մենք այս ընտրությունների ներկայանալու ենք ավելի թարմացված, ավելի մեծ թիմով, որտեղ գնում ենք ավելի մեծ փոփոխությունների։ Հիմա կարող անհամեստ ինչի ասեմ, գնում ենք իշխանությունը ստանձնելու, գնում ենք հաղթելու, գնում ենք կրելու, կամ կիրովականի լեզվով ասեմ, այն որ ասում ենք կրիլ տենք, բայց գնում ենք ավելի մեծ փոփոխությունների,
Ճիշտ է, ավելի մեծ թիմով, ավելի մեծ ներառական ճանապարհով։ Որքան էլ իրոք վիճահարույց է այդ հարցումների հավաստիությունը հաշվի առնելով, որ ընտրանք չկա հեռախոսայինը, բայց այնտեղ մի տվյալ կար, որ ավելի մտահոգիչ պետք է լիներ շատերի համար, ոչ մոտ 40%-ից ավելին ասել էին, որ ընդհանրապես չեն գնալու ընտրության, ապաթիայի, հուսալքության։ Նայեք, այդ 40%-ի վրա մենք կարող ենք աշխատել կամ մյուս ուժերը բերել ընտրական տեղամաս, որ մեզ ընտրեն։ Մեր 100 արշավով։ Բայց ամենամեծ խնդրը իշխանության համար այն է, որ այս 40%-ը ասելա ոչ մի պարագայում ձայն չենք տա իմ քայլը դաշինքի։ Իրանք պետք, իրանք ինչ ձևի 100 արշավ ելանեն, աճելու պոտենցիալը այլևս չկա։ Ընդ որում այդ 30%-ի մեջ ովքեր ասեն իրենց են կընտրելու, մարզպետանի աշխատողներ կլինեն, տարբեր պետական կառույցների, ովքեր հրապարակային հեռախոսով չեն վստահի ճիշտ ասեն, ինչ իմանանով ազանգել, կարող աշխատանքից ուզում են հանեն։ Եվ ասում են, այո, այո, մենք քվերկելու ենք իշխանությունների օգտին։ Իրանք ընտրությունների շեմին ունենալու են մի 20% զայն ամբողջ ադմինիստրատիվ ռեսուրսով։ Ես իմ կանխատեսումը։ Վստահ եք, որ դուք ձեր ընտրազանգվածը պահպանել եք այն իմաստով, որովհետև վերլուծաբանները օրինակ դիտարկում են, որ Լուսավոր Հայաստանին ձայն էր տվել, այսպես ասած, արևմտամետ հավակնություններ կամ ասում են, որ բայց ասում այս ընթացքում ինքը չափավոր արևմտամետ գիծ չվարեց, հակառակը Էդմոն Մարուկյանը գնաց Մոսկվա հետ եկավ ու ասեց Սյունիքում երկրորդ ռազմական բազան է պետք բացել։ Դա մանիպուլյացիա է, որտեղ ես գնացի Սյունիք հետ եկա, ասեցի Սյունիքում, ոչ թե Մոսկվա, այլ Սյունիք, որտեղ Սյունիքի մեր այցից հետո մենք հասկացանք, որ մարդկանց մեջ այնպիսի, չեմ ուզում ասել վախեր, հա, անհանգստություններ կան վերջին դիրքային փոփոխություններից հետո, որ մարդիկ ուղղակի անվտանգության թիվ 1 մարտարավերը ընդեղ են տեսնում։ Եվ մենք ինչ ենք ասել, մենք ասել ենք, մեր զինված ուժերը պետքա կենտրոնացվի Սյունիք, Տավուշ և Սոտք Վարդենիս Գյարքունիքի մարզում, դրան գումարած 100-երկրորդ ռազմաբազայից պետքա գառնիզոններ տեղափոխվեն։ Հիմա դա ունի գտնեք բազա առանձին, գտնեք գառնիզոն, թե ինչ պայմանագիրը թույլ է տալիս։ Եվ այն ինչ որ ասել ենք, հենց հիմա իմպլեմենտացվում։ Հենց հիմա ուժեր են տեղակայված, չէ՞ այնտեղ։ Այդ ո՞նց եղավ, որ ուժեղացվեց Մեղրի ուղեկալը, այդ ո՞նց եղավ, որ Գորիսում արդեն շարժ կա։ Այսինքն այդ մեր լոբինգի արդյունքն է նաև։ Եվ մարդիկ այնտեղ դա գնահատում են։ Ինչ արև մտամետ կամ ինչ ռուսամետ, ինչ, այս մետությունը մենք այն ելքի ժամանակ ենք ասել, որ աբսուրդ ձևակերպումներ էին, եւ դա նախքին քաղաքական համակարգի ձևակերպումներն էր։ Այն որ այս սրանք արև մտամետներն են, սրանք չափավոր ռուսամետներ են, սրանք բան ձախ կենտրոնամետներ են, բան հեքիաթներ։ Հայաստանում պետքա լինել հայաստանամետ։ Իսկ Հայաստանին ինչա պետք։ Հիմա ես ասենք մի անգամ այլ բան եղավ, ասեմ, «Բա դուք բան ռուսամետ եք, թե արև մտամետ»։ Ասեմ, «Ես որոտանամետ եմ»։ «Ես շուրնուխամետ եմ»։ Ես ուզում եմ որոտանը լինի հայկաղայր ապրեն։ Ուզում եմ Շորնուխում հայեր ապրեն, ուզում եմ Գորիսում հայեր ապրեն, շատանան, Կապանում հայեր ապրեն, շատանան։ Իմ ծառայած Մեղրի Ագարակ քաղաքում, Մեղրիում, Լիճքում հայեր ապրեն։ Եվ դրա համար անվտանգային երկու համակարգ կա տարածաշրջանում։ Մի համակարգի մեջ մեջ ենք, մենք ենք, մյուսի մեջ թուրքերն են։ Մի կողնորոշվեք, կամ պետքա թուրքերն է տեղ ապրեն, կամ պետքա մենք ապրենք։ Եթե մենք ենք ապրում, ուրեմն պետքա մեր ռազմավարական դաշնակից գործընկերոջ հետ ռեաբիլիտացիա տեղի ունենա համագործակցային մեր հարաբերությունները և կենտրոնացնենք այնտեղ մեր համատեղ ուժերը։ Պարոն Մարուկյան, վերջին հարցը, քանի որ կարելի ասել չհայտարարված, դե յուրը, բայց դե ֆակտո կարծես թե նախընտրական պայքարը քաղաքական ընտրաշավը սկսել է, այսօր օրինակ մի նախաձեռնությունն անկախության սերունդ հարցեր էր ուղել հայաստանյան քաղաքական հասարակական բոլոր կառույցներին, իշխանական եւ ընդդեմադիր, եւ առիթ օգտագործելով ես ուզում եմ հասցեագրել, ինչքան կհասցնեք այդ մասին խոսելու, ասում եմ պատասխանեք հարցին. Հայաստանում ապրելը ապագա ունի թե ոչ։ Եթե կա, ապա որն է իրենց պատկերացումը ռազմավարական ծրագրերի տեսնով, որոնք պետք է լինեն չափելի եւ իրատեսական հստակ ժամկետներով։ Պատերազմից անցել է 4 ամիս, դրանք երիտասարդների մի խումբ են, ասում են, ոչ մի քաղաքական ուժ, ոչ մի վերլուծություն չի ներկացրել։ Ինչպես եք տեսնում այս պատերազմի արդյունքում ներկրած վնասները եւ ինչպես են դրանք հաղթահարելու այս ճգնաժամը։ Մի շարք հայտարարություններով մի քանի հարցի անդրադարձել եմ, բայց այս հարցերը վերաբերում են նախընտրական ծրագրին ամենայն անկեղծությամբ, բոլոր ուժերի նախընտրական ծրագրին, եւ միշտ էլ եղել է ՀԿ սեկտորը, դա միշտ արել է այդ հարցերը, միշտ ուղարկում են, մենք պատասխանում ենք ըստ ծրագրի։ Մեր ծրագիրը համարյա թե մենք ավարտին ենք հասցրել, ամբողջությամբ վերանարել ենք մեր բոլոր մոտեցումները բոլոր հարցերի վերաբերյալ, որը որ այլևս որ մասով որ արդիական չէ, որտեվ այս այն Հայաստանը չի, որ 42000 քառակուսի կիլոմետր ուներ Արցախի հետ, սա ուրիշ Հայաստան է։ Այս ուրիշ Հայաստանի համար
Հեսա ցավով եմ ասում, այս ուրիշ Հայաստանի համար մենք ուրիշ ծրագրով ենք հանդես գալու։ Այդ բոլոր հարցերին ակնհայտորեն պատասխանելու։ Շնորհակալ եմ ձեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էին Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։